Ողջույն, վեցին տասպակաս, ապրիլի 22, այսօր լենինի ծնունդ է, ապացուր, մի վաղթ ինչ շուխուր էր, չէ, այս տաքսիստի սարկած բները սախ դատարկ են, ընդեղ էլ նորոգում, սլակա, ես արդեն նայել ենք, ամեն ինչ սարքում են, ստեղ խադավիկա, կանյուզացեի անում, բայց ես ռոբեին տանը չի, ես էլ են կիսած շենքնա, կանգնել աշիրանարարությունը, դեպի աչ, որ գնումա են փողոցը, Նանսենի փողոցն է, ստեղ մարշուտկայի դիսպետչերանոցնա 20 համարը, ու սենց երկինք, ամպամացա, ծարեկը ագին ուժեղ քամի էր, բայց հիմա հանդարտվել է, երեմի 23 աստիճան, 22 աստիճան է, Գյուրջան փողոցը, հիվանդանոցը, մեքենաների կույտը զով խանութի մոտ, ուսաց երկինք, 7-13 հապակաս, ես են լվովյան Նանսեն Խաչմերուկի շենքնա ձախի վրա, իչնում ենք Կոմիտասի այգի, ու բերացի փողոցով աչից առաջի հիվանդանոցն է, մամագրաֆիայի կենտրոնը ու բժշկականի ինստիտուտի շենքը, մասնաշենքը, ու մոտեցանք Գորյունի հետ Խաչմերուկին, Գիրովը, այս է Գորյունը, ներքին գործերի աչից նախարարություն, ձախից հայպետ նախագիծը, աչից Այգեստան վախտին գաստրոնոմներ, համալսարանը, կենսաբանականը, կենսաբանական կորպուսը, Չարենց փողոց, գրածաֆորսի, այդ ո՞ր շենքն է, Մամայիս ինստիտուտն էր, Մանվելյանի ինստիտուտն էր, նեօրգանիկ քիմիի, այդ ինստիտուտը ծախում է, հետո դարավ Կոստանյանի ինստիտուտը, այնտեղ ոնց էր կոչում, չեմ հիշում էլի, չեմ հիշում անվանումը, դե որ չի գործում, երեն ծախում են, բան, այսինքն պետությունն է ծախում, չգիտեմ, կարող սեփականաշնորհի էին, բայց սիրուն շենք էր, մեջը բայց սիրուն է, Սայատնովա տեկվենք, Սայատնովա, այս մասն էր, էլ էրմնտը ոստեղից, մինչև են Խաչմերուկը, չտա,
մի քիչ դանդաղացրու այդ պլաստինկեքի խանութի դերներ ցույց տանք։ Ցույց տուր։ Այ էս էր։ Հենց էս։ Չէ, դա հա էս էր, հա։ Բանորապսակներին որ դերեր։ Այդ նույն խանութն էր Արմեն, սկզբից նորապսակներին էր, հետո տեղափոխեցին իրան։ Տեղը դարավ Մալյան, դարավ պլաստինկեքի խանութ։ Ես դալանից էլ մտնում էինք։ Չէ, չէ, այս էր պլաստինկեքի խանութ Արմեն։ Հա, 100%։ Դալանից հետո պլաստինկեքի։ Դալանից հետո։ Դալանը տանում էր դեպի փուրը, չէ՞։ Լավաշը որ Արմեն։ Բայց ես չգիտեի, որ նորապսակները պլաստինկաների տեղն է եղել։ Ես թվում էր իրար կողք էին։ Չէ։ Իրանք իրար չեն նայել։ Այս Արտուրը Սպիրանն էր։ Այստեղ միտեղ Լերմոնտովը վերջանում էր։ Ալեք Մանուկյանն էլ անցանք։ Լևոնը լավ հիշացրեց, որ դա Մռավյան էր կոչվում այդ։ Ու հիմա կդեկվենք Խանջան։ Խանջանը մնացել է անունը։ Հա, Խանջանը միշտ Խանջանը։ Մռավյանը անել են, հա, դե Համասարանը Մռավյան փողոցը դրա։ Ու դեկվենք Խանջան։ Այս աղին պետք է զիջենք։ Ես մեկը Հանրապետության փողոցն է, Ալավերդյանը։ Ալավերդյանը առաջին։ Ու Խանջան։ Այս Զախից ծայրում, որ երևաց Թուֆինկյանին, նա Թուֆինկյանին ցույց է տալիս։ Առաջվա կռում ռեստորանը։ Իսկ հետո այս կլորավունը, որ կա, ես Սարոկյան ենք ինչ-որ բան ենք առուսել սպորտային, չգիտեմ բասեին կա չկա, այն մյուս են ապակեպատ։ Սա ամբողջը սպորտայինն է, հա, այն էլ Հռոմ ռեստորանն է, չէ՞։ Այն Հռոմը, հա, դե նա Չերևաս նախորքում էր։ Այստեղ հիմա Ժոզե Ժոզետը, ես միշտ Ջոյ էի ասում, ակումբ էր ինչ-որ, դրանից հետո էլ էլ մանկական։ Բայց ես էր վերջանում, Ժոզ։ Ես Վարդանանց փողոցը անցանք, չնայած խաչմերուկ չկա, որտև փողոցը տակով է անցնում։ Ես Սպինջարյանի երաժշտական դպրոցն է։ Ես արդեն ամբողջ կանաչ բացվել եմ։ Այս վաղթ ամենասիրումն է կանաչը։ Հա, թարմ գույնն է, չէ, դեռ փոշոր չի։ Ես պետք է Արշակունյաց փողոց հաստորեմ։ Հիմա ստեղով Ստորգետնյայով անցնենք։ Այս փողը շենքն ամենագես շենքը երևի Երևանի։ Չէ, քանդին ենց տեսքում է։ Սրան մի վաղթ միլիմետրովկա էին ասում, հիմա չգիտեմ ինչ են ասում։ Ես Խորենացի հետ է Խաչմերուկը անցնենք, առջևում են բարձրը մի վաղթ մամուլի շենքեր կոչվում, կրկեսը նայեք, ահակին ավարտին մոտենում է տեսքը։ Ուստեղից թեքվենք, ես մենք գնում ենք Ագաթան Գեղոս փողոցով, հիմա թեքվում ենք Գրիգոր Լուսավորիչ։ Բայց ինչի, մեզ ընդեղ չէր պետք։ Վայ, սխալվեցի, լավ, եսա կպտտվենք։ Ես կրկեսներ նմանացրել են ես օտելին, Double Tree by Hilton, չէ, ապակյա պատված։ Ես Սունդուկյան թատրոն անցանք, այս ես ոնց սխալվեցի, չեմ ախի դո Մոսկվին էի պատկերացնում, ընդեղ են գնում։ Ես Արջին բանկն է Ձախից, այստեղ երևի կարանք պտտվենք։ Իսկ այդ բանկի տեղը շենք է, էլի մեծ Արմեն, այս տիպի շենք է։ Ռուսական դեսպանատունն է։
չեմ հիշում ամեն այդ բանկի տեղը ինչ էր։ Ցտում այլ է, ասենց մեծ շենք էր։ Նա քաղ սովետի շենքն էր, չէ՞։ Ժամանակի։ Ամեն օրը բանկի տեղը, հա, ես հիշեցի։ Չէ, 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 ես ավելի վերևն եմ հիշում, չեմ հիշում,